Խնդրեմ, պարոն նախագահ։ Եվս մեկ անգամ բարև ձեզ։ Ներածական խոսքս նվիրված կլինի օգոստոսի 8-ին Միացյալ Նահանգներում Սպիտակ տանը կայացած ստորագրությունների եւ այդ փաստաթղթերի շուրջ կարծիքին։ Ուրեմն շատ կոնկրետ փորձեմ ուղղակի մեկնաբանել, թե ինչ են կողմերը ստացել այդ ստորագրված փաստաթղթերից։ Առանց բովանդակության մեջ մտնելը, որովհետև բովանդակության մասին խոսակցություն շատ է եղել։ Նայեք, Միացյալ Նահանգները շատ կոնկրետ ստացել են միջանցքի վերահսկողություն, ապագայում ձևավորվող միջանցքի վերահսկողություն, ստացել են Իրանի հետ սահմանը փաստացի վերահսկողության հնարավորություն Հայաստան-Իրան սահմանը, եւ երրորդը դա Նոբելյան մրցանակի ներկայացումն է Միացյալ Նահանգների նախագահին։ Ինչ է ստացել Ադրբեջանը։ Ստացել է միջանցքի իրավունք Հայաստանի Հանրապետության տարածքով, ստացել է Մինսկի խմբի լուծարում եւ ստացել է 907-րդ բանաձևի չեղարկում։ Շատ կոնկրետ։ Հիմա ինչ է ստացել Հայաստանը։ Անկեղծ ես փորձել եմ այդ փաստաթղթերում գտնել որևէ կոնկրետություն, թե ինչ է ստացել Հայաստանը։ Զրո։ Միայն պրոբլեմներ, որոնց մասին ավելի ուշ կասեմ։ Եվ վերջապես ինչ է ստացել Նիկոլ Փաշինյանը։ Եվ այստեղ կա շատ կոնկրետ բան, ինչ ստացել է Հայաստանի վարչապետը։ Ստացել է մեկ նկար նախագահ Տրամպի ստորագրությամբ եւ ստացել է իրավական ուժ չունեցող մի թուղթ, որը հնարավորություն է տալիս եւս մեկ անգամ խաբել հայ ժողովրդին։ Հիմա չոր մնացորդում իրականում սա է։ Եվ ինչ եզրակացություն, այսպես նախնական եզրակացություն կարելի է անել այս առիթով, որ Նիկոլ Փաշինյանը Միացյալ Նահանգներում Սպիտակ տանը եղել է դեկորացիայի դերում, այնտեղ եղել են սեղան, աթոռ, նկար կար, դրոշ կար եւ Փաշինյան կար։ Եվ մի երկու խոսք ավելի լավ հասկանալու համար, թե ինչ է նշանակում նախաստորագրում։ Նայեք, երբ երկու կողմ բանակցում են ինչ-որ փաստաթղթի շուրջ, թիմերը գալով համաձայնության նախաստորագրում են այդ փաստաթուղթը։ Դա տեխնիկական գործողություն է։ Նախաստորագրում են հետագայում որևէ առիթի ժամանակ, օրինակ պաշտոնական այցի ժամանակ երկրի ղեկավարները ստորագրում են նախաստորագրված փաստաթղթեր։ Տեխնիկական գործ է ըստ էության նախաստորագրումը։ Ինձ համար ընդհանրապես հասկանալի չի, թե պետության ղեկավարների ներկայությամբ ինչ է նշանակում նախաստորագրում։ Եթե ամեն ինչ պայմանավորված է, ավելի լավ առիթ ստորագրել այդ փաստաթղթերը հենց ղեկավարների կողմից չէր կարող լինել։ Սա իսկապես հարցեր է առաջացնում նաև բովանդակային։ Հիմա մի քանի խոսք տրանզիտային հնարավորությունների մասին, որովհետև այդ փաստաթղթերը ոնց որ փորձում են ներկայացվել նաև խաղաղության խաչմերուկ այդ թեզի շրջանակներում, չէ՞, դրա իբրև շարունակություն կամ գործնական քայլ։ Նայեք, յուրաքանչյուր երկրի տրանզիտային ներուժը բաղկացած է երեք մասից։ Առաջինը դա երկրի աշխարհաքաղաքական դիրքն է, երկրորդը դա ռելիեֆն է, եւ երրորդը ճանապարհային ցանցերի վիճակը, որակը, զարգացվածության խորությունը եւ այլ եւ այլ։ Հիմա երկու առաջի պայմանը դա պարտադիր պայման է։ Եթե այդ պայմանները կան, ապա երրորդը ճանապարհների վիճակը ներդրումների հարց է, աշխատանքի հետևողականության հարց է։ Հիմա ես առաջարկում եմ մենք նայենք քարտեզին եւ հասկանանք ինչ է նշանակում Հայաստանի համար խաղաղության խաչմերուկը եւ ինչ տրանզիտային ներուժ ունի Հայաստանը։ Ես խնդրեմ միացնեք ուղղակի քարտեզը։ Չենք ալարել, հատուկ այսպիսի քարտեզ ենք այստեղ տեղադրել։ Հիմա նայեք։ Թուրքիա, Վրաստան ունեն բոլոր հնարավորությունները շրջանցելով Հայաստանը հաղորդակցվել իրար հետ։ Թուրքիա, Ռուսաստան եւս նույնը։ Վերին Լարսում թուրքական մեքենաները շատ ավելի շատ են, քան հայկական մեքենաները։ Ուղղակի երկիրն է ավելի մեծ նաև։ Վրաստան, Ադրբեջան։ Դուք տեսնում եք, որ ամբողջությամբ հնարավորությունը կա, տրանսպորտային կապը կա եւ հիմնական ակտիվ աշխատող միջանցքը Կասպից ծովի եւ Սև ծովի միջև հենց սա է։ Հիմա Իրան, Ադրբեջան, խնդրեմ, բոլոր հնարավորությունները եւս ունեն եւ Իրան, Ադրբեջան առևտուրը այսպես ոչ ոք չի անում Հայաստանի տարածք մտնելով։ Նույնը Թուրքիա, Վրաստան Հայաստանի տարածքով չեն գնում, անիմաստ է ուղղակի, ոչ մի ֆուռի վարորդ Հայաստանով չի փորձելու գնա Վրաստան։ Իրան, Թուրքիա եւս նույն վիճակն է։ Եվ ըստ էության Հայաստանը իր աշխարհաքաղաքական դիրքով այս երկրների համար տրանզիտային ներուժ գրեթե չունի։ Բայց մեկ բացառություն՝ Ադրբեջան, Թուրքիա։ Ադրբեջան-Թուրքիա հարաբերություններում ենթադրվող միջանցքը իսկապես էական նշանակություն ունի։ Եվ այդ նշանակությունը ունի մի քանի բաղադրիչ։ Որպես թուրքական պրոյեկտ, ասենց Տուրանի պրոյեկտ, եւ ինքը իսկապես կարող է ունենալ եւ ունի տրանզիտային ներուժ։ Եւ եւս մեկ հանգամանք, յուրաքանչյուր տրանսպորտային միջանցք դա նաեւ աշխարհաքաղաքական ներուժ է այդ երկրի համար, աշխարհաքաղաքական գործոն։ Եվ ինչ ենք մենք տեսնում։ Հայաստանի տարածքի միայն այն մասը, որը ունի տրանզիտային ներուժ, տրվում է Միացյալ Նահանգների երկարատև պայմանագրով կառավարման։ Դուք հասկանում եք, տրվում է, կրկնեմ, տրվում է Միացյալ Նահանգներին միայն այն հատվածը Հայաստանի Հանրապետության, որը ունի իր մեջ տրանզիտային ներուժ, նաև աշխարհաքաղաքական կշիռ։ Հասկանալի է այս հատվածը։ Հիմա շարունակենք։ Ինչ ակնկալիքներ մենք կարող ենք ունենալ այս Տրամպի ճանապարհից։ Սա է։ Եվ ինչն է մեր շահը այստեղ։ Ինչը կարող է լինել մեր շահը։ Առաջինը, եթե Երասխ, Ջուլֆա, Իրան երկաթուղին սկսի աշխատել, մենք կստանանք երկաթուղային կապ Իրանի հետ։ Եվ եթե երկաթուղի կապը նաև դեպի Ռուսաստան, Ադրբեջանի տարածքով։ Այդ երկու գործոնն են միայն հետաքրքիր Հայաստանի Հանրապետության համար։ Եթե այս երկու բանը Հայաստանը չի ստանում, ամբողջ պրոյեկտը անիմաստ եւ վտանգավոր պրոյեկտ է Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա նայեք ինչ կարգի ռիսկեր այստեղ կան։ Կառուցվում է եւ հայտարարվել է դա Ղարս Իգդիր Նախճեվան ճանապարհը։ Երկաթուղին։ Ինչ է սա նշանակում։ Նշանակում է, որ երկաթուղային կապը այս միջանցքով Ադրբեջան, Նախճեվան եւ Թուրքիա կարող է անխափան աշխատել, բայց կապը Հայաստանի հետ կարող է չաշխատել։ Դուք պատկերացրեք, այս փաստաթղթերը սկսում են կյանքի կոչվել, Ադրբեջանը կառուցում է, Թուրքիան է կառուցում, Ադրբեջանն է վերակառուցում այս կտորը եւ չի վերակառուցում կապը Հայաստանի միջև Հայաստանի Հանրապետության սահմանը։ Ինչ ենք ունենալու։ Ոչինչ։ Զրոյական վիճակ Իրանի հետ կապի հաստատման գործում եւ Ռուսաստանի հետ։ Կարող է այս վիճակում, եթե նման ռիսկը իրականություն դառնա, կարող ենք մենք ինչ-որ ձևի ստիպել Միացյալ Նահանգներին, որը կառավարող է լինելու Տրամպի ճանապարհի Մեղրիով, կարող ենք մենք իրենց ստիպել։ Խիստ կասկածում եմ։ Շատ խիստ կասկածում եմ, որովհետև պայմանագիրը շատ հստակ իրավունքներ է սահմանելու այն ընկերության նկատմամբ, որը վերահսկելու է այդ միջանցքը։ Հիմա ինչ էր կարելի այստեղ անել։ Ես կփորձեմ, որովհետև լրագրողները նաև սիրում են, թե չէ հարց տալ, իսկ դուք ինչ կանեիք։ Այդ հարցը ասենց մշտական հնչող հարց է։ Ինչ էր կարող անել Հայաստանը։ Կարող էր պնդել, որ Տրամպի ճանապարհը լինի ոչ թե 42 կիլոմետրանոց, այլ լինի առնվազն 4-5 անգամ ավելի երկար, մինչև Երասխը։ Եվ այդ դեպքում նույն պայմաններով կողմերի համար։ Այդ դեպքում պատասխանատվությունը կլիներ հենց Միացյալ Նահանգների վրա այդ միջանցքի, այդ ամբողջ ճանապարհի անխափան աշխատանքի։ Հեշտ էր սրան հասնել։ Այո, հեշտ էր, որովհետև Միացյալ Նահանգների շահը այստեղ ակնհայտ երևում է։ Նախագահ Տրամպին կասվեր, գիտեք, ինչ է նշանակում 43 կիլոմետր։ Տրամպը սիրում է ամեն ինչ ավելի մեծ, այսպես խոշոր, ավելի տպավորիչ պրոյեկտներ։ Մենք առաջարկում ենք ավելի մեծ պրոյեկտ, ավելի հետաքրքիր, իսկապես խաչմերուկ եք դառնում այս կարևոր հանգույցի վրա։ Եվ այդ պարագայում Ալիևը ստիպված պետք է լիներ ճանապարհներ գտնել կամ հետաձգելու, կամ մերժելու։ Այսպես դեկորացիայի դերում կլիներ Իլհամ Ալիևը։ Կարծում եմ, սա պարզ բան է։ Ինչու չի արել Նիկոլ Փաշինյանը։ Որովհետև ինքը Հայաստանի մասին չէր մտածում։ Ինքը մտածում էր նկարի մասին, որը կարելի է շատ ակտիվ օգտագործել ներքաղաքական նպատակների համար։ Ի դեպ, ես էլ նկար ունեմ Սպիտակ տանը, օրինակ, Կլինտոնի հետ, ստորագրությամբ։ Բայց այդ նկարի դիմաց ոչ մի բան չեմ տվել։ Սա ուղղակի պրոտոկոլային նկարներ են, անում են բոլորի հետ եւ դրա դիմաց պարտադիր չէր քո տարածքի տրանզիտային առումով ամենից գրավիչ կտորը կառավարման հանձնել այլ երկրի ընկերության։ Հիմա ինչ է կարելի անել հիմա։ Ես համոզված եմ, որ կա երկու տարբերակ։ Առաջի տարբերակը փորձել այնուամենայնիվ մեծացնել այս պրոյեկտը Միացյալ Նահանգների հետ։ Փորձել մեծացնել, առաջարկել, որովհետեւ Միացյալ Նահանգների հետաքրքրություն այստեղ ակնհայտ է։ Այն դեպքում, երբ պրոյեկտի այսպես մեծացումը չի հաջողվում, որովհետեւ կարծում եմ Ալիևը մերժելու է սա, եւ սա ցույց է տալու, որ ինքը շահագրգռված չի, որ նաեւ Հայաստանը ելք ստանա դեպի Իրան, ուրեմն երկրորդ տարբերակը եւս շատ պարզ է։ Շնորհակալություն հայտնել Միացյալ Նահանգներին, ասել էս ինչ լավ գաղափար է, բայց այդ ճանապարհը, այս կտորը կկառուցենք մենք, Հայաստանի Հանրապետությունը։ Ճանապարհի անունը կմնա Տրամպի ուղի եւ այլ եւ այլ, բայց կոնտրոլի հարցը կմնա Հայաստանի Հանրապետության։ Եւ սա եւս կլուծի մեկ կարեւոր հարց։ Նայեք, Իրանը ունի սահմաններ 7 երկրների հետ։ Եւ միայն Հայաստանի Հանրապետության եւ Իրանի սահմանում հայտնվել են, հայտնվելու են ամերիկացիներ։ Հա, բրավո։ Եթե որևէ մեկը մտածում է, թե Իրանում երջանիկ են սրա համար, խորը հիասթափություն պետք է ապրեն։ Ամենից մոտիկ ամերիկյան, այսպես, ամերիկացիք Իրանի սահմաններից Ինջերլիկում են, որը միջերկրյան ծովի ափին է։ Եվ ուղղակի այսպիսի որոշում կայացնել չափազանց ռիսկային է Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա մեծ հարց է Իրանի համար, ինչն է ավելի վտանգավոր, Միացյալ Նահանգների ներկայությունը այս սահմանում, թե Ադրբեջանի ներկայությունը այս սահմանում։ Մեծ հարց է, ես այդ հարցի պատասխանը չունեմ։ Համոզված եմ, որ այդ հարցի պատասխանը չունի նաև Հայաստանի կառավարությունը։ Եվ փաստ է, որ այսօրվա վիճակը մեծապես նաև կախված էր Իրանի Իսլամական Հանրապետության դիրքորոշման հետ, շատ կտրուկ մոտեցման հետ, որ թույլ չեն տա սահմանի որևէ փոփոխություն։ Հիմա ստե հետևյալ հարցն է առաջանում. ինչ գումարներ են պետք սա կառուցելու համար, որովհետև Նիկոլ Փաշինյանի բացատրությունը եղել է մեկը, չափազանց թանկ է, մոտ 1 միլիարդ դոլար պետք է արժենա ճանապարհի կառուցումը, եւ դրա համար պատվիրակելու են այդ հարցը Միացյալ Նահանգներին։ Փորձենք հասկանանք իրականում ինչ արժի ճանապարհի շինարարությունը։ 17 թվականին մենք Հայաստանի